ռեակցիայի աճը կարծում եմ հետևյալ տեսանկյունից. Մարդիկ, ովքեր իրենց, այսպես ասած, օրվա խնդիրը լուծելու համար կվաճառեն իրենց ապագա 5 տարիների կոնկրետ բարեկեցությունը, հետագա ամբողջ ժամանակահատվածում ստիպված կլինեն նաև վճարել նրա համար, ինչ գործարքի որ կինացել են այդ ամիսների ընթացքում. Այսինքն, դա կլինի մի ժամանակահատված, որ հնարավորություն կտա իշխանություն ունեցողներ նաև այդ լծակը կիրադել վերջինիս կտան։ Այսինքն, սա ես գնահատում է որպես մեր երկրի բացասական զարգացում ապահովող կողմերից մեկը, որովհետև ինտելեկտուալ և գիրթ մարդիկ սովորաբար կհասկանան, որ 5 տարվա համար չի կարելի նման փոքր գործարքի գնալ։ Մի թիվ եմ ասում այնակ, այդ 5 տարվա օրերի թիվը բաժանեք այն գումարների վրա, որը գուցե ձեզ առաջարկեն ընտրություն կատարելու համար։ Այսինքն, սա ևս բավարար կլինի հասկանալու համար, թե ինչպիսի ապագա է ընտրում ձեր երեխաների համար, գուցե նաև հաշվի չառնելով, որ պետք է երկրի ապագան ապահովումները լինեն տնտեսական, քաղաքական, արտաքին տնտեսական, իրավական հարցերի հետ կապված որոշումներ կայացնողներ, որպեսզի ապահովեն նորմալ ապագա մեր երկրի համար։ Եվ մի մոդել եմ ասեմ, որ իհարկե ես ինքս էլ տնտեսական հարցերի հետ կապված հայկական վերածնունդ ուսակցության տնտեսական ծրագրերը համակարգել եմ, ներկայացրել եմ, դե իհարկե ծրագրային դրույթները կներկայացնեմ, մեկ մոդել, որ պետք է ներկայացնել Հայաստան Սփյուռք և Արցախ մոդելով, ցանկացած տնտեսական ծրագիր, ցանկացած զարգացում, մենք պետք է դիտարկենք նաև այս տեսանկյունից։